Հիսուսի հակառակորդները մոտենում են նրան ծուղակ գցելու նպատակով։ Եվ երկնքից նշան են ուզում։ Այսինքն նշան, որը կվկայի նրա երկնքից ուղարկված, Աստծուց ուղարկված լինելու մասին։ Եվ ի պատասխան Հիսուս հայտարարում է, որ այս չար սերնդին որևէ այլ նշան չի տրվի, բացի հովնան մարգարեի նշանից։ Բավական չէին այն բոլոր հրաշագործ բժշկումները, դիվահալածությունները, հացի բազմացումները, բնության տարերքի սանձարումը Հիսուսի կողմից, և վերջապես Թաբոր լեռան վրա նրա այլակերպությունը։ Սրանք բավական չեն, որոշակի նշան պահանջվում է երկնքից։ Սա ի դեպ բոլոր սերունդների պահանջն է, որպեսզի հավատան Աստծուն։ Ինչ է հովնան մարգարեի նշանը, որ ի վերջո տրված է։ Հովնան մարգարեի նշանը Հիսուսի մահը և հարությունն է։ Հինգ տակարանից մենք տեղեկանում ենք, որ հովնան մարգարեն, որպես Աստծո խոսնակ, ուղարկվում է Նինվե, նրանց հաղորդելու վերահաս պատժի մասին, դիտես նրանց անօրենությունների, և հորդորելու ապաշխարության, խուսափելու այդ պատժից։ Կյանքը վտանգի տակ դնելուց հետո, կամ խորհրդաբանական կերպով խորհրդանշորեն մեռնելուց հետո, հովնան մարգարեն 3 օր և 3 գիշեր կետի փորում է անցկացնում, քարոզում են ինվեացիներին, և նրանք դարձի են գալիս, ապաշխարում են ու փրկվում են։ Հիմա սա տրված է որպես նշան։ Հիսուս ասում է, այստեղ հովնան մարգարեից ավելի մեծը կա, ինչ իմաստով։ Հիսուս ևս եկել է ավետելու փրկության ժամանակաշրջանը, կոչ անելու ապաշխարության, դարձի գալու և արժանանալու այդ փրկությանը։ Այս դեպքում Հիսուս չի եկել պատժի մասին խոսելու, պատժի մասին զգուշացնելու, այլ փրկությունը ավետելու։ Մեկ տարբերություն։ Երկրորդ տարբերությունը, Հիսուս չի մեռնում խորհրդանշական առումով, այլ մեռնում է իրապես որպես մարդ, և 3 օր անցկացնում է այս անգամ արդեն մայր հողի որովայնում։ Ընդհանրապես Սուրբ գրքում նկարագրված, ներկայացված բոլոր հրաշքների և հրաշագործությունների մեջ մեծագույն հրաշագործությունը հենց Հիսուսի մահն ու հարությունն է։ Ինչու՞։ Որովհետև Հիսուսի մահն ու հարությունը ամենավառ նշանն է Աստծո անսահման սիրո, որ արտահայտվեց ծայրաստիճան խոնարհումով, և այդ խոնարհման արդյունքում բարձրացման։ Խոնարվել մինչև մահ, մահվան մինչև գերեզման, և
հարությամբ վերբարձանալ։ Հիմա այս օրվա կյանքում մենք վկայություն ենք տալիս տիրոջ այս փրկության վերաբերյալ։ Եվ քարոզում ենք, ավետում ենք, ի՞նչն ենք ավետում, այս բարի լուրը ո՞րն է, այ հենց այս մահը եւ հարությունը։ Մենք էլ ենք իրականում նշան տալիս եւ մեզնից էլ են նշան պահանջում որպես քրիստոնյաների, որպես այս հրաշագործության վկայողների։ Մենք ի՞նչ նշան կարող ենք տալ։ Նույն նշանը հետևելով Հիսուսի օրինակին։ Իդեպ ասեմ, որ գրաբար Աստվածաշնչում հրաշք բառ գոյություն չունի։ Այդ երևույթը ներկայացնելու համար կիրառվում են երեք բառեր. նշան, արվեստ և զորություն։ Երեք բառերն էլ խորքային իմաստով բացատրում են ինչ է հրաշք։ Ուրեմն հրաշք պատահական երևույթ չէ եւ ցանկացած պահի գործելի երևույթ չէ, ինչպես այսօրվա աճպարարները կատարում են ցնցում ապահովելու համար, զարմանք հարուցելու համար։ Լսեք, մի պարզ օրինակ ինքը տակարանից նախ բերեմ։ Մովսեսը հովիվ էր։ Հիմա հայտնություն է ստանում հստակ առաքելությամբ։ Գնալու Եգիպտոսի ստրկության մեջ գտնվող իր ժողովրդին նախ հայտարարելու, որ ժամը եկել է ստրկության տնից դուրս գալու եւ ավետյաց երկիր գնալու, ինչպես որ խոստացվել էր սերունդներ առաջ իրենց հայրերին, եւ երկրորդը առաջնորդելու այդ ազատագրման ընթացքը։ Հիմա մի բա պատկերացրեք, մի հովիվ գնա Ռուսաստանի Դաշնություն կամ Միացյալ Նահանգներ եւ փորձի այնտեղի հայերին կոչ անել, որ ինքը հայտնություն է ստացել եւ պետք է բոլորը վերադառնան մայր հայրենիք, ավետյաց երկիր կառուցելու։ Ո՞վ է լսելու այդ հովին։ Եվ նույնը Մովսեսի պարագային է։ Նախ այստեղ միայն ժողովրդի լսելու եւ հնազանդվելու մասին չէ, նաև եգիպտական հզոր տիրակալների թույլ տվության խնդիր է կա։ Հիմա որպեսի Մովսեսի խոսքը, որ պիտի հնչի, որը պիտի վկայի Աստծո հայտնության մասին, որ սա Աստծո կամքն է, իմ սեփական նախաձեռնությունը չէ, Մովսեսը պարտավոր է տարբերվել մյուսներից իր զարմանահրաշ գործունեությամբ։ Այսինքն պետք է հեղինակություն ունենա իր խոսքը, նաև ուղեկցող նշաններով։ Եվ հետևապես Մովսեսին տրվում է գավազանը օձի վերածելու, ձեռքը բորոդության դարձնելու, գետի ջուրը արյան փոխարկելու այս զորությունները։ Նման օրինակ մի պատկերի մենք հանդիպում ենք նաև նոր կտակարանը։ Երբ անդամալույցին տանիքը քանդելով իջեցնում են Տեր Հիսուսի առջև, հաստակ է բժշկության նպատակով, Հիսուս հայտարարում է, քո մեղքերը քեզ ներված են։ Հիմա Հիսուսի այս խոսքը շոշափելի արդյունք չունի, չի երևում,
ինչպես հասկանալ, ներվեցին այդ մարդու մեղքերը։ Այս հայտարարությունը անմիջապես հաջորդում է անդամալույցի բժշկությունը։ Խոսքով դարձյալ, մի խոսք և անդամալույցը ոտքի է կանգնում։ Եվ այստեղ երևում է, որ այն խոսքը, որ արդեն տեսանելի օրեն ուժը երևաց այդ խոսքի բժշկության արդյունքում, մարդը անդամալույց էր, չէր կարողանում շարժվեր, այժմ ոտքի վրա կանգնած է և շարժվում է։ Ուրեմն այս խոսքը, որ այսքան զորություն ունի, նույն խոսքն է, որը նաև զորություն ունի մեղքերին թողություն տալու։ Հիմա հարց կարող է առաջանալ, մենք որպես հոգևորականներ, քարոզիչներ, նույն հավատացյալները իրենց կյանքում անընդհատ խոսում են և խոսում ենք Հիսուսի հրաշագործությունների մասին։ Ինչու այսօր Հիսուսի հետևորդները և նախ և առաջ սպասավորները չեն հրաշագործում, այնպես ինչպես ամեն դեպքում գործք առաքելուցից մենք տեսնում ենք առաքյալներին, որոնք առատորեն չէ, բայց հրաշագործում էին, այդ նշանները ցույց էին տալիս իրենց հեղինակության։ Այսօր հրաշագործելու կարիք չկա այդ կերպը։ Փրկության համար մարդու տրված են բոլոր հնարավորությունները, և մերժել կարելի է միայն մի տումնավոր, չուզենալ ընդունել փրկության ավետիսը և այդ հնարավորությունը, և ապրել զուտ երկրային կյանքի մեջ պարփակված այս տրամաբանության մեջ։ Բայց ասեմ, որ այսօր էլ հրաշագործելու փոխարեն հրաշքին հավասար զորություն կա, և դա սրբությամբ ապրելու, հոսանքին հակառակ գնալու մարդու դիրքորոշումն, մարդու կեցվածքն, մարդու ընտրությունն է։ Երբ մենք վկայում ենք Աստծո մասին, երբ մենք խոսում ենք Փրկչի մասին, մեր խոսքը կարող է հեղինակություն ունենալ, եթե մենք հավատում ենք դրան։ Եթե հավատում ենք, ուրեմն քայլում ենք Քրիստոսի գծած ճանապարով, որ է խոնարությունը մինչև խաչ և հարություն։ Ահավասիկ այսօրվա այն նշանը, որը անհրաժեշտ է 21-րդ դարի աշխարհում։